Որդեակս, մի անարգիր Տիրոջ խրատը եւ նրա հանդիմանությունից մի ձանձրացիր, որովհետեւ Տերը, որին որ սիրում է, հանդիմանում է, եւ ինչպես մի հայր, որ իր որդուն սիրում է։ Երանի այն մարդուն, որ իմաստություն է գտել, եւ այն մարդուն, որ հանճար է ստանում, որովհետեւ նրա շահը լաւ է արծաթի շահից, եւ նրա արդյունքը մաքուր ոսկուց։ Նա պատվական է գոհարներից, եւ քո բոլոր ցանկալի բաները նրան չարժեն։ Նրա աջ ձեռքում օրերի երկարություն կա, նրա ձախ ձեռքում հարստություն եւ փառք։ Նրա ճանապարհները հաճելի ճանապարհներ են, եւ նրա բոլոր շաւիղները խաղաղություն են։ Նա կենաց ծառ է նրանց համար, որ բռնել են նրան, եւ նա իրեն պինդ բռնողին երջանիկ կանի։ Ամեն։